աղետ ԱՄՆ-ում եւ Կանադայում։ ԱՄՆ-ում պայքարում են աղետի դեմ սաստիկ ցրտահարության հետևանքով կանտուժացներ։ Տարբեր նահանգներում մոտ 60 մարդ է մահացել։ Ցուրտը ուղեկցվում է ուժեղ քամով, ինչ հետևանքով էլեկտրամատակարարումը մասամբ սահմանափակվում է։ Որոշ նահանգներում ջերմաստիճանը նվազել է մինչև -50 աստիճանի։ Ազգային գվարդիան աշխատում է արտակարգ ռեժիմով, քաղաքացիներին հորդորում են մնալ տանը։ We'll be right back.